էլ ինչ տաք հագուստ կամ հայկական գորգ առանց բրդի։ Երևանում կայացավ Arm Wool Forum-ն ու ցուցահանդեսը, որի նպատակը հայկական բրդի ու բնապահպանական դիզայնի զարգացումն է։ Կա հետաքրություն թափանցիկ հետագծելի արժեշղթաների եւ ասեմ ձեզ, որ մենք բլոկչեյնավորել ենք հայկական բուրդը։ Բլոկչեյնավորման կտորը շատ հետաքրքիր է, որովհետեւ ինչ ենք արել մենք։ Մենք արել ենք համապարփակ ուսումնասիրություն, սկսած ոչխարից մինչեւ ավարտուն պրոդուկտը եւ այդ ամբողջ շղթան կարողացել ենք տեղեկատվության հավաքելով բլոկչեյնավորել։ Մանող լիլիթն է մանել, խուզող հրոն է խուզել ոչխարը, որտեղ է լվացվել, ով են եղել արտ կուրատորները տվյալ նախագծի, ովքեր են գորգը հյուսել, այսինքն այս ամբողջական տեղեկատվությունը տվյալ գորգի մասին կկարողանաք տեսնել QR կոդը սկանավորելով։ Arm Wool-ը փորձում է վերականգնել շղթան կենդանու մորթին խուզողից մինչև կարպետագործ, ստեղծել համագործակցություն մեկը մյուսին փոխլրացնելու ու որակյալ ապրանք շուկա դուրս հանելու նպատակով։ Մենք նպատակ ունեինք սկզբում բոլորի մասին տեղեկատվություն հավաքել, տեսնել այս ամբողջ մարդկանց խնդիրների մասին իմանալ, որովհետև իհարկե այս ամբողջ արժեշղթայի ճանապարհին տարբեր խնդիրներ կան եւ մենք այդ խնդիրները մեզ համար վեր ենք հանել եւ Arm Wool-ը կարծես թե այս մարմնի բժիշկը լինի, որովհետև սա մի ամբողջական մարմին է, որտեղ որ բոլորը շատ կարեւոր են։ Եթե մարմնի մի մասը բացակայում է կամ եթե ինչ որ մեկը հիվանդ է, ամբողջ բրդի շղթան չի կարող լինել։ Կենդանուն մորթազերծել, հետո բուրդը լվանալ։ Այս գործընթացին հաջորդում է բուրդը մանելու աշխատանքը։ Մի փոքր բարդ, ժամանակատար, սակայն հաճելի գործընթաց է սա։ Ժամանակի ընթացքում է միայն հնարավոր գտնել ճիշտ տեխնիկան ու սովորել արագ մանել։ Պատմում է մանագործն ու կատակում, ոտքի հենակն արագ աշխատեցնելը հաճախ մարզանքի է նման։ Դժվարություններ շատ ենք ունեցել, նախ առաջինը մեզ սկզբնական շրջանում բրդի որակից էինք դժգոհում, որովհետև լվացումը ոնց որ թե ճիշտ չէր կատարվել, բայց հիմա այդպիսի խնդիրներ չունենք, բուրդը ստանում ենք բրդի գործարանից, բերում են մեզ, մենք մանում ենք եւ ուղարկում Երևան։ Սովորել ենք արդեն, հիմնականում մտածում ենք, որ սա մեծ մարզանք է, էլի, վարժություն է, մարդիկ գնում են աշխատում, ֆիթնես ակումբներ, մենք դեպքում կազմակերպում ենք համ աշխատանքը, համ ֆիթնեսը միասին։ Բրդյաթելը ջուլհակագործի մոտ ճանապարհելուց առաջ պետք է գունանյութով ներկել, հայկական զարդանախշերի ինքնատիպությունը պահպանելու նպատակով։ Սա գունեղ գործընթաց է, որը պահանջում է սեր ու մանրակրկիտ ուսումնասիրություն։ Սա որդան կարմիրն է, որը փոշիացնելուց հետո դառնում է գունանյութ։ Մարիամը ներկայացնում է գույներն ու պատմում ստեղծման ծագումը։ Հայկական հազարաթերթիկից դեղին, նռան կեղևից վարդագույն, պոպոկի կեղևից սրճագույն։ Հայկական լեռնաշխարհից մենք օգտագործում ենք հազարաթերթիկը, անթառամը, տորոնի արմատը, նռան կեղևը, պոպոկի կեղևը սրճագույն ստանալու համար, իսկ դրսից ներկրում ենք լոգվուդը, որը Հարավային Ամերիկայում աճող ծառ է, ծառի փայտ է, որից ստացվում են մանուշակագույնի հարուստ երանգները։ Հայկական տորոնի արմատից ստանում ենք կարմիրի այսպիսի գեղեցիկ երանգներ։ Ես այդտեղ կաթսա եմ տեսել եւ ինձ հետաքրքրում էր թե ինչ կա եւ ինչ է կանում առասարակ։ Կաթսայում պետք է ցուցադրենք թելերի ներկման process-ը այս օրերին։ Երբ բուրդը մանելուց հետո ստանում է գույն, հերթը հասնում է ջուլհակագործին, որը պետք է բրդին կյանք տա։ Տիկին Անուշն անշտապ ներկայացնում է աշխատանքի դժվարություններն ու ընդգծում, կարևորը հաշվում չսխալվելն է։ Սա դժվարությունը նաև որ պետք է ասենք թելերը ճիշտ անցկացնենք հենքը, եթե մի հատ թիվը սխալ լինի, մեր գործը չի ստացվի։ Այդ նախշերը, որ հանում ենք մենք, պիտի ճիշտ անցկացնենք ստեղով, որ մեր ուզած նախշը ստացվի։ Դժվարությունը հենց դա է, սկիզբը, հենքը որ սկսում ենք։ Իսկ հետո թվերով էլ գործում ենք, ոտերով, ասենք, ոտերով սխմում ենք ու գործում ենք, դա էլ պիտի ճիշտ լինի։ Եթե սխալ ստացվի, մեր ուզածը չի լինի։ Հայկական բուրդն աղբ չէ, այն արժեք է, որին պետք է ձև տալ ու ճանաչելի դարձնել։ Շողեր Ղլիջյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։